Երկու տարվա համար մենք ունենք բավականին բարձր համախառն ներքին արդյունքի աճի շեմ 6.2%, ինչ վերաբերում է գնաճին, ապա երկու տարվա համար նախատեսված է վերջին տարիների համար ստանդարտ ցուցանիշ 4+-1.5%. Ինչ վերաբերում է մեր դիֆիցիտին, ապա ճգնաժամային տարուց հետո մենք իհարկե և բավականին մեծ հաջողությամբ կրճատում ենք դիֆիցիտը, ընթացիկ տարվա դիֆիցիտի ցուցանիշը կանխատեսվում է, որ մենք ունենանք 2.8%-ի շրջանակներում, իսկ երկու տարվա դիֆիցիտը ավելի փոքր լինելու 2.6%-ի շրջանակ։